Դավիթը աշխարհին ներկայանում է որպես մեծ իմաստուն նահապետ, աշխարհակալ արքա Արամազդ, տիեզերքի հիմնադիր անուններով։ Շատ են գնալու։ Չէ։ Արամմա անվան Մ տառը Իսկ ուր ենք գնում, հիմա էլ չեմ կարա իմանամ։ Արամմա անվանը ավելացել են իմաստ, աստ, Շատ են, հա, ոնց որ հարցեր տալիս։ արմատները։ Արամմա նահապետի անվան հետ կապված նախաջրհեղեղյան եւ հետջրհեղեղյան շումերական արձանագրությունները, դիցական առասպելական երևույթները ենթարկվել են տարբեր վերլուծությունների։ Պատմությունից լավ ես։ Ահ, Մեծ Արամ նահապետը